Արկի բեկորների տեղերը Մարտակերտի թարմ նորոգված բուժմիավորման առաստաղին ու պատերին չեն թողնում մոռանալ։ Պատերազմը չի ավարտվել։ Այսպես խփել է, այս ամբողջը բացել է։ Սա շենքը ասկոլկեք էր, խորհուրդ են տվել Գագիկին, սրանք չվերականգնի։ Պետք է պատերազմի ուրվականը պետք է յուրաքանչյուրին հետևի։ Մարդիկ, որ չընկնեն թմբիրի մեջ, խաղաղության բերկրանքի մեջ։ Իր հիմնադրած Տոնոյան բուժկենտրոնի 14 նեղ մասնագետների հետ Տարոն Տոնոյանը Մարտակերտում է։ Սյո, ես եկա։ Մի քանի օր այս հիվանդանոցում բժշկական ծառայությունների ամբողջական փաթեթ մատուցելու։ 2016-ի քառորյային Թալիշում ծանր վիրավորված Էրիկի 22-րդ վիրահատությունն ինքն է անում։ Այո։ Սա հիմա է, սա Էրիկ արել են։ Հիմա լավ է, հիմա ինչպես չեն եկել։ Սա նույն վիճակին է։ Չէ, իրանք շատ են օգնում ես։ Լավ է, վիրահատել է, դե չեմ կարող մանրան ամեն ոնց է եղել փորոս բան սիրունացրել է։ Պետք է, որ իրանք գան։ Այս վիրահատությունն էլ մյուսներն էլ հնարավոր չէին լինի, եթե Տոնոյան բուժկենտրոնի օրինակ անեսթեզիոլոգ Գարիկ Հակոբյանը չգար։ Մարտակերտի հիվանդանոցի գլխավոր բժիշկը թեև վիրաբույժ է, բայց վերջին տարիներին նշտար քիչ է վերցնում, առանց անեսթեզիայի ինչպես վիրահատի։ Նեղ մասնագետների խիստ կարիք կա։ Մենակ վիրահատությունների կատարումը պլանային կարգով, նրա համար որ անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ չունենք, մշտական հրավիրում է Սեփանակերտից պլանային վիրահատություններ, ամսական մոտ 10-15 հատ վիրահատություն են կատարում։ Հենց այս նեղ մասնագետներն են մի քանի օրով եկել Երևանից։ Բժիշկ Տարոն Տոնոյանի նախաձեռնությունն է։ Անընդհատ պետք է պլանավորել աշխատանքը, ասում է։ Ռազմավարություն է պետք, որ մի օր մեր ունեցածն էլ չկորցնենք։ 44-օրյայի պարտությունը կազմակերպական խնդիր էր։ Իմ աչքի առաջ եղել Արցախյան առաջի պատերազմը, երբ որ մենք դեռ ձևավորված բանակ չէինք, բայց ամբողջ պատերազմի ընթացքում ամեն գիշեր ես որպես բուժծառայության պետ, որպես ռազմադաշտային հոսպիտալի պետ, ամեն գիշեր մասնակցել եմ խորհրդակցությունների եւ իմացել եմ հաջորդ օրվա մեր ծրագիրը ինչն է։ Ես արդեն մասնագետ էի դարել եւ գիտեի, որ ականանայտները ինչքան հեռու պիտի գցեն եւ որ ոնց անենք, որ չվնասեն մեր շտաբօգնության մեքենաներին եւ այլ եւ այլ եւ այլ։ Իսկ այս պատերազմի ժամանակ մեկ օր որևէ խորհրդակցության չենք մասնակցել։ Մարտակերտի 1950-ականներին հիմնած հիվանդանոցի գլխով 3 պատերազմ է անցել։ Մոտ 13 անգամ վրանների տակ դաշտային հոսպիտալ են կառուցել։ Հիվանդանոցի ղեկը 22 տարի վարած հորից Սերգեյ Օհանյանից վերցրած Գագիկ Օհանյանը այստեղ եւ վիրաբույժ է, եւ հաշվապահ, եւ տնտեսվար։ Մարտակերտում եք արդեն 94 թվականն է։ Եկել եմ հասել արդեն ապրիլյան պատերազմը, ստեղ մնացել եմ կանգնած։ Ապրիլյանից հետո նույն տեղում նոր հիվանդանոց են կառուցել, ավելի փոքր։ Եթե նախկինում 220 մահճակալ էր, հիմա 50-ը, շրջանի 21,000 դարձած բնակչությանը համահունչ։ Վերջին պատերազմին հիվանդանոցն աշխատել է մինչև հոկտեմբերի 4-ը-5-ը նկուղային հարկում, ապա հիվանդ ընդունել ճանապարհելու խնդիրներ են առաջացել ու այն տարհանել են Չլդրան գյուղ։ Մինչև նոյեմբերի 9-ը հիվանդանոցը գործել է, հետո նորից տեղափոխվել Մարտակերտ։ Ոչ թե մենք եկել ենք այստեղ հրաշքներ գործելու, որ տեղի բժիշկները չեն կարող անել, մենք ավելի պրոֆեսիոնալ ենք, ոչ։ Այցի նպատակը իմ մեր անձնակազմին, մեր բժշկական կենտրոնի անձնակազմին ավելի մոտեցնել Ղարաբաղին, որպեսզի իրենք ավելի շատ սիրեն Արցախը, իրենց հայրենիքը։ Նպատակ էստեղի ժողովրդին ամենակարևորը ցույց տալն է, որ իրենք մենակ չեն, մենք իրենց կողքին ենք միշտ։ Տարոն Տոնոյանը մինչև 44-օրյան տարին 2 անգամ բժիշկների խումբ էր տանում Հադրութ, անվճար բուժծառայություններ մատուցելու։ Հիմա, երբ Հադրութը թշնամու վերահսկողության տակ է, Տոնոյան կենտրոնի բարձրակարգ մասնագետները Մարտակերտում են, մտադիր են դարձյալ տարին 2 անգամ գալ։ Նման ծրագրերը շատ կարևոր են Տոնոյան կենտրոնի, ոչ միայն մեր շատ սիրելի, հարգելի բժիշկ Տոնոյանին, այլ նաև ամբողջ գրեթե կենտրոնի ռեսուրսը պատերազմի առաջի օրվանից եղել է Արցախում եւ ամենաթեժ գծերից հասել է մինչեւ վերջի վարկյանը մեր հետ միասին կանգնած է եղել բժիշկ Տոնոյան։
Պետք է չհանձնվել, ասում է Տարոն Տոնոյանը։ Կապ չունի, ինքը կտեսնի, թե չէ, բայց քանի որ ազգը պետք է հարատևի, մեր ռազմավարական ծրագրերի մեջ անպայման պետք է ունենանք Հադրութի, Շուշիի վերադարձը։ Էրիկ Բաբայանի երկու քերիները անհետ կորել են Արաբոջոկատի կազմում։ Նա չի կարող համակերպել, որ քերիների զոհված ընկերների նման տղերքի արածը չկա։ 16 թվի պատերազմում թե լավ է եղել, թե վատ է եղել, թե կարացել ենք ինչ-որ մի բան անենք, մեր արածը չկա։ Այս 44 զոհ պատերազմի, այս մեր տղերքը, որ զոհվել են, հիմա չգիտեմ ինչքան քերի ունենք իրաց մոտ, ինչքան վիրավոր ունենք, ինչքան զոհ ունենք։ Արցախը դեռ վիրավոր է։ Շունչը պահած, ատամները սեղմած, ականջը սրած, որոշում կայացնողների ամեն մի բառին։ Տոնոյան կենտրոնի բժիշկները փաթաթում են վերքերը, ինչքան կարող են։ Հերթը քաղաքական գործիչներինն է։ Աննա Բալյան, Սերոբ Չերչիկյան, Երկիրն Այսօր, Արցախ։